Հաստոյն այնպես են ներկայացնում Եվալիև և Փաշինյանը, որի փր այդ բանաձևերը միակողմանիներ են պարտադրում էին Հայաստանին կատարել այդ բանաձևերը հանել զորքերի։ Նման բան չի եղել։ Նախ Հայաստանից ոչ ոք ոչ մի բան չի դրել, Հայաստանն ընդհանրապես խնդրել են օգտագործել իր կառավարության այդ ազդեցությունը Լեռնային Ղարաբաղի հայերի վրա, որտեղ օկուպացնող ուժ դիտարկվել է Լեռնային Ղարաբաղը, տեղական հայկական ուժերը, ինչպես դա ամրագրված է այդ բանաձևերում, և երկրորդը գլխավոր մեխանիզմը, որով պետք է լուծվեր Լեռնային Ղարաբաղի խնդիրը, ՄԱԿ-ի ամենատարածքային խորհրդի կողմից առաջարկվել է այսպես կոչված նորացված ՀԱԿ-ի մոդիֆիկացված գրաֆիկը, ըստ էության Ղարաբաղին տալիս էր դեֆակտո անկախություն, որովհետև այդ համաձայն այդ գրաֆիկի մենք 6-ը շրջանից դուրս գայինք, և Լեռնային Ղարաբաղի ստատուսը արդեն պետք է որոշվեր Մինսկի կոնֆերանսում, Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի արդեն մասնակցությամբ, որը կերաշխավորեր մեզ համար դեֆակտո անկախության ստատուս։ Այսինքն, այդտեղ ոչ թե Հայաստանը չի կատարել, ավելի շատ Ադրբեջանը չի կատարել այդ ամենիչը։